Սա ես եմ հիմա։ Իմ ապագահ որոշմեն առաջին 1000 օրերը։ Այսօր ես դարձա 6 ամսական։ Մինչև հիմա ես ուտում եմ միայն մայրիկիս կաթիկը, բայց արդեն ինձ պետք է նաև այլ սնունդ։ Ինչքան տարբեր համեր կան։ Այսա իմ ամենասիրածն է, բայց մեկ է, մայրիկիս կաթին ոչինչ չի փոխարինի։ Ամեն ինչ որոշվում է հիմա։ Կարևոր է առաջին 1000 օրը։